Սիսնասած մտահոգություն է շատ խորն է եւ ես շատ հաճախ նայում եմ գործընկերները իրավիճակը նմանացնում են 1920 թվականին այն ժամանակ էլ կար Սևրի դաշնագիրը օգոստոսի 10-ին ստորագրված որը այդպես էլ իրականություն չդարձավ եւ դաշնակցական կառավարությունը հայացքով դեպի արևմուտք էր հակված եւ նույնիսկ եթե հիշում ենք հրագրում էր Նժդեհին որ Սյունիքը թողնի եւ դուրս գա եւ Փարգասոն Նժդեհը չգնաց այդ կորդոններին մնաց եւ այսօր Սյունիքը ունենք բացառապես այդ տանով դեպքով հիմա նույնն է այսպեսի մի բան կա Դենինգ Կրուգերի էֆեկտ կա եւ Դենինգ եւ Կրուգերը երկու հոգեբան սոցիոլոգներ 2000 թվականին ստացել են Նոբելյան մրցանակակիր մրցանակ են ստացել եւ իրենք ասում են որ մարդու այսպես ինքնավստահությունն ու համարձակությունը ուղղակիորեն կապված են նրա ինտելեկտի հետ ինչքան ինտելեկտ ու հակառակ համարձակությունը ինչքան ինտելեկտը բաց է ինքեքան համարձակ չի գործում որովհետեւ հազարը մի հանգամանք է հաշվում հիմա մեր իշխանությունների տեղիտությունը այնպիսին է որ իրենք իրենց որոշում ես ուզում դամ ես ոչ ցանկալի անձ ճանաչելու այդ համարձակ քայլը ասենք իշխանը ո՞վ դա բարձր ինձ համար որ դա շատ խորը գիտակցված է որտեղ սկսվում է Ռուսաստանի դեմ քայլերի այդպիսի սցենարները հետևաբար կամ իրենց տեղիտության արդյունքն է կամ էլ լավ էլ միտում է որ Հայաստանը կամ ասկամաս գնա դեպի արևմուտք եւ այդ ժամանակ տեղի կունենա այն ինչ որ է տեղի ունեցավ 20 թվականին Հայաստանի Հանրապետության հետ եթե Հայաստանի Հանրապետությունը 1920 թվականին մի 6 ամիս շուտ ընդուներ ռուսների առաջարկը եւ մտներ խորհրդային դառնար սոցիալիստական հանրապետություն կամ հանձնել բոլշևիկյան կառավարությանը բոլշևիկներին Նախիջևան Արցախը հաստատ մեր կլիներ դա չեմ ասում որ կարսի նահանգը նույնպես Վրաստանը մի քանի ամիս ուշ ընդունեց բոլշևիկյան իշխանությունը լորին այդ առումով որպես վիճակ տարածք Հայաստանի Հանրապետությանը փոխանցվեց նույն այսպես դամոկլյան սուրը կախված է հիմա մեր գլխին ու ցավոք սրտի որ մեր հանրության հատկապես երիտասարդության հատվածը որը անկախության տարիներին տարբեր մեթոդոլոգիաների եւ մանիպուլյացիաների արդյունքում հերույ է ռուսին դիտելու որպես ստրատեգիական դաշնակից եւ այսպես հաճելի է իրենց քիմքին դեպի արևմուտքը այսպես ինչ-որ ամերիկյան երազանք եւ այլը եւ այստեղ է խնդրեմ այն որ մենք այս միջին եւ ավագ սերնդի ներկայացուցիչներ այս հանգամանքի պետք է հաշվի մտնենք մեր երիտասարդության ստվարի մասը հակառուսական է դրամատիզված եւ այսպես վտանգավոր իրավիճակի մեջ նա մոնոլիալ է բնականաբար մենք այստեղ մեր հիմնադրամով տասնյակ երիտասարդների հետ ենք շփվում հիմնականում իրենց պահելով ազգային արժեքների պահպանողականության վրա քրիստոնեական արժեքների ցավոք սրտի նկատում ենք որ դա ունի շատ մեծ տոկոս ինչ վերաբերում է հակառուսական հիստերիային դե բնականաբար մեր հասարակությունը պիտի քաջ գիտակցի դուք բոլոր գիտեք ես ոնց եմ մամուլի հանրության համար եմ ասում Եթե Հայաստանը իր արտաքին քաղաքական ուղեծիրը փոխում է դեպի Եվրոպա, դեպի Ամերիկա, հստակ պիտի հանրությունը գիտակցի, որ դա նշանակում է թուրքական գերակայությունը, որ Եվրոպան այս տարածաշրջանում գործում է բացառապես Թուրքիայի միջոցով եւ ի վերջո, եթե ՀԱՊԿ չէ, ապա ՆԱՏՕ-ը, եթե ՆԱՏՕ-ը, ապա Թուրքիայը, այստեղ է որ հակադրվում է Ռուսաստանի շահը այդ ծրագրին եւ Պարսկաստանի շահը այդ ծրագրին։ Հայկական պետականության շահ համընկնում է դրա հետ, որ մենք մնանք ռուսական ուղեծում եւ ռուսներին նույնիսկ խնդրեն, որ իրենք եթե ուզենաներ տարածաշրջանը լեկեն չլեկեն, ընդհանրապես ես այն գործիչներից եմ, որ կարծում եմ, որ պետք է միատել Սյունիքում դրվի ռուսական բազա, ոչ թե միայն 102-ը լինի Ալեպոյում, Գյումրիում, այլ այնտեղ էլ դրվի այդ ռուսական բազան, որ Արցախը ավելի մոտ լինի բազային։ Եվ նույնիսկ վերջի Օրերիս Բաբուխյանից հետ մի բան էին քննարկում, որ հորդորենք Ռուսաստանի իշխանությունները, որ հիպատոյություն բացեն գոնե Գորիսում։ Հասկանա, մտահոգությունները շատ են, մեր ուժերը քիչ չեն, բայց գործողությունները պասիվ են, բացի հայտարարությունից, բացի կլոր սեղաններից, երևի թե արդեն մի քիչ ավելի
այլ գործողությունների պետք է անցնել, հանրային լայն զանգվածներ կենտրոնացնել, ոտքի հանել, որպեսզի կանխենք այդ վերահսկողությունը։